Յուրաքանչյուր քաղաքի դեմքը նաև հյուրանոցներն են։ Հյուրանոցները, որոնք բնորոշում են զարգացման ընթացքը, հյուրանոցները, որոնք ցույց են տալիս, թե ովքեր են այստեղ գալիս և ովքեր են այստեղից գնում։ Բարև ձեզ, եթերում է Կարծիք հաղորդաշարի հերթական թողարկումը, մենք ձեզ ողջունում ենք Արաբական Էմիրությունների շարժա քաղաքից։ Այո, շատ դեպքերում ծանոթությունը սկսվում է պարզապես հյուրանոցից, եւ ահա այն հյուրանոցը, որտեղ մենք իջևանել ենք, եւ առաջին ծանոթությունը այս քաղաքի Արաբական Էմիրությունների հետ։ Նախ մի փոքր պատմական ակնարկ։ Այո, ծանոթությունը սկսվում է նման հյուրանոցից, եւ կարելի ասել, որ այս հողի ու ջրի այս ետոմսը վկայում է, որ Արաբական Միացյալ Էմիրությունները զարգացած եւ անընդհատ ծաղկող երկիր է։ Ամբողջ երկիրը կարծես թե շինարարական հրապարակ է, որ որքան որ հնարավոր է, շուտ անապատը իր տեղը զիջի ժամանակակից բնակավայրերին։ Այսօր շատերն են հիշում, որ տասնամյակներ առաջ Արաբական անապատի տարբեր հատվածներում հատուկ ընչենքեր կային, դրանք էլ պատկանում էին միայն էմիրներին, նրանց ընտանիքներին, մեծահարուստներին։ Իսկ այս ավազուտներում մարդիկ են ապրել հնագույն դարերից, հիմնականում քոչվոր կյանք վարելով։ Անցած գնացած ժամանակներում անապատի առանձին հատվածներին կենդանություն են տվել հատոկենտ օազիսները, իսկ այսօր ամբողջ երկիրն է օազիս դառնում։ Տարեստարի փոխվում է այս երկիրը։ Ուղիղ մեկ տարի առաջ եմ եղել այստեղ, մեկ տարի անց շատ բնակավայրերում ամեն ինչ անճանաչելի է դարձել։ Իսկ վիճակագրությունը վկայում է, որ Արաբական Միացյալ Էմիրությունների տարածքը 86,000 քառակուսի կիլոմետր է, բնակչության թիվը 2.3 միլիոն։ Պետությունը կազմավորվել է 1971 թվականի դեկտեմբերի 2-ին 7 էմիրություններից, մինչ այդ այս տարածքները գտնվում էին Անգլիայի խնամակալության ներքո։ Նրանք այստեղ են եկել 19-րդ դարի սկզբներին ծովահենների դեմ պայքարի պատրվակով։ Փաստորեն Արաբական Միացյալ Էմիրությունները դաշնային պետություն է։ Յուրաքանչյուր էմիրություն ունի իր ղեկավարությունը, էմիրը։ Երկիրը ղեկավարվում է էմիրների կողմից։ Յուրաքանչյուր էմիր մի կարևոր դեր ունի երկրի ղեկավարման համակարգում՝ նախագահ, փոխնախագահ, նախարար կամ այլ առանցքային որևէ պաշտոն է վարում։ Օրինակ, Աբու Դաբի էմիրը ղեկավարում է երկիրը։ Մայրաքաղաքը Աբու Դաբին է, ծովածոցի ափին գտնվող մի գեղեցիկ, ժամանակակից ու գողտրիկ քաղաք։ Մենք դեռ միասնարիտ կունենանք լինելու այս քաղաքում, հիանալու այստեղ օրորի հասակարնող երկնակերերով, ծովի մեջ խրվող քաղաքի հատվածներով։ Իդեպ, պատմությունը վկայում է, որ մեր հայրենակիցները այստեղ են հայտնվել դեռ դարեր առաջ, չնայած գաղութի ստեղծումը սկսվել է Արաբական Միացյալ Էմիրությունների կազմավորումից հետո, երբ հայերը կան Սիրիայից, Լիբանանից, Իրանից, Պարսից, ծովի այլ երկրներից։ Եվ ժամանակի ընթացքում ոչ միայն գաղութը սկսեց կազմավորվել, այլև արագ զարգանալ։ Մեռնող հայկական գաղութների կողքին այսօր կա ծաղկող այս գաղթօջախը։ Իսկ անցած տարի 1998 թվականի նոյեմբերի 15-ին Կիրիլ Գյուղատնտեսուհի Արամ առաջնի կողմից ոչվեց ճարժային կառուցված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Իսկ հիմա մեկ տարի անց Էմիրություններում ապրող հայերը, այլ երկրներից եկած հյուրեր մասնակցում են այս եկեղեցու ոճման տարեվիցին, նույնպես Սուրբ Պատարագին և հանդիսություններին։ Այսօրեն 20-րդ դարի վերջին արդեն կա ձևավորված գաղութ, դեռ ավելին Արաբական անապատում հայկական եկեղեցի կառուցվեց։ Ճիշտ եք, հիմա գրնամս էլ գաղութ է, ասիկա իսկագս գաղութ է, Արաբական Միացյալ Էմիրությունները, Շարժա Դուբայ գազմեն հյուսային էմիրություններու հայ գաղութը, իսկ Աբու Դաբին ալայնը Աբու Դաբի գաղութ։ Ձևավորված գաղութ է, Շիրակեք, արդեն իր հաստատություններ ունի, եկեղեցին տուք տեսակ, դպրոցը տուք տեսակ, և անոր շուրջ հավաքված գործոն մեր հայրենակիցները հանձնախումբերով, իրենց վարչություններով, իրենց և դասարտական միությունով, ուրեմն գործ են, իրապես որպես գաղութ։
Մի պահ ընդհատենք մեր զրուցակցին, Նշան Պասմանջյանը հյուսային Էմիրությունների ազգային վարչության ատենապետն է, ծնվել է Սիրիայում, 70-ական թվականներին գաղթել Էմիրություններ և հաստատվել Շարժայում, տերնական պիտույքների վաճառական է և համայնքի ոգին, նա ամենուր է եկեղեցում սարկավակի պաշտոն է կատարում, եթե անհրաժեշտ է լինում շտաբ, հրատարակ է շեփոր թերթը, լրագրող է սրբագրիչ և այսպես շարունակ, մի խոսքով Նշան Պասմանջյանը այնտեղ է, որտեղ հայկական գաղութի հոգսերն ու ուրախություններն են մայր հայրենիքին առնչվող խնդիրներ։ Դուք բավականին միազդեցիք, ուրեմն պատվիրակությամբ եկել եք և մասնակցում էիք Հայաստան Սփյուռք համահայկական համաժողովին, ձեր տպավորությունները, ձեր առած դասերը, ձեր ցանկությունները սեպտեմբերյան այդ օրերից հետո։ Շատ մեծ էին, բոլորս, բոլոր անոնք, որոնք աստեղ են մեկնած էին, բոլորը խորավես աստված էին այդ խորհրդաժողով են, և կարծեք այնինչ, որ մենք հաճախ խոսած էինք, հաճախ մեր վիճապահություններով նյութ դարձուսած էինք, ադիգա իր իրականացման ճամփուն մեջ կտեսնեինք, և գրնամ ասել, որ այդ խորհրդաժողովը շատ բան փոխեց մեր հոն կացողներուս սրդերուն ու մտկերուն մեջ, և անիգա ուզեցինք և ուզենք մինչև այսօր վարագիշտ դարձնել մեր գաղութի բոլոր զավակներով։ Զգացում ունեցաք այս պատարակից հետո։ Ասկից ավելի լավ ինչ զգացում ունենանք, դարիմ առաջ աս անաբատներում մեջ եկեղեցում պացինք, որ թրախտ մնմանցուցինք անաբատը, այսօր արդեն բարեթարցը գնենք, որ եկեղեցին սանգանք, որ ամեն գոմ զարկացնենք, ամեն օր պարկ, ամեն դեպ պարկավաճեցնենք մեր եկեղեցիովը, մեր բզդիկներուն հոգևոր հոգևոր նշանակությունով մերցնենք իրենց։ Իսկ ասում ունեցաք դուք, պարոն Պետրոս։ Պարոն Նշանը սա նույն ծևինալ շատ զգացված ենք, ուրախ ենք, որ աս ասկանդայիներ վերջ մեր եկեղեցիներ դպրոց ունեցանք, և այսօր առաջին դարելիցը դարետարձը կդոնենք, հուսանք, որ աշխարհի ամեն կողմի հայ քաղուտները, նույնիսկ Հայաստանի մեջ, որքան կարելի է, ուր որ չկա եկեղեցի, եկեղեցի սարքեն, որպեսի ժողովուրդը իրենց հոգեկան փայլին ետ կան։ Մեծ բավականություն եմ զգում, որ տեսնում եմ մեր հայությունը այսպես միասին բոլորը, և մեծ պատիվ է բերում դա։ Շիտակ շատ զգացված ենք, մեզի համար աս եկեղեցի շինությունը որպես կարույթ, որպես մեր ներկայությունը Իմարատի մեջ մեծ նշանակություն ունի, մենք անցնապես եկած ենք Աբու Դաբի են, բայց եւ այնպես Շարժան մեր երկրորդ տունն է, եկած ենք այսօր դոնելու առաջին դարետարձը մեծ ուրախությամբ եւ մեծ զվարճանքով։ Շատ ուրախ եմ, որ արաբական երկրի մեջ եկեղեցի ունենք եւ ունեցանք, ունենք եւ պիտի ունենանք։ Մենք Սփյուռքում աս երրորդ-չորրորդ սերունդն է, որ աշխատում ենք հայ մնալ, մեր ազգային հարցեր հետապնդել, և եկեղեցին նվազագույնն է, որ գրնանք ընել, ազգային գալուստներ գողքին նաև ես դպրոցը, որ տեսնում եք, որ հայ աշակերտներին, հայմանուկներին հայերեն ենք սովորեցնում, և բնականաբար հետ մեկ առաջնորդելու երենք զիրենք լավ հայ պատրաստելու, և ըստ այնմ մեր ազգային հարցեր ավելի լավ գերբով հետապնդելու, իբրև մեկ ազգ, մեկ հայրենիք, մեկ ժողովուրդ, իր 8-10 միլիոն համրանքով։ Ուրախ եմ բոլորը, արդեն մեկ տարի, որ իրենց ընդհանուր օջախը Հայոց տունը ուներ, և Էմիրությունների բոլոր ծայրերից
այն ձգում է հայերին։ Եկեղեցուանում էլ պարտավորեցնողը Սուրբ Գրիգոր Լուսավորչյանում մեկ գրում, ուրեմն պետք է ամուր պահել մեր քրիստոնեական արմատները, քանզի առանց դրա չկա ազգ, հայություն։ Այնուհետև եկեղեցու կողքին գտնող սրահում տեղի ունեցավ հանդիսություն նվիրված եկեղեցու տարեկիցին։ Հիշեցին բոլորին մեկ առ մեկ, ում ջանքերով բարձրացավ այս հրաշք եկեղեցին, իդեպ մեր օրերում մարդ երկրում կառուցված շքեղ եկեղեցներից մեկն է։ Ոգևորություն ու բարձր տրամադրությունն են բոլորը, մեծից փոքր, ահել թե ջահել։ Եվ յուրաքանչյուրը ձգտում է չզսպել իր ուրախությունը, ինքնաարտահայտվել, քանզի անցած գնացած մեկ տարվա ընթացքում եկեղեցին իրենց նոր ոգի և շունչ է տվել, դարձել հայապահպանության հզոր միջոց ու ազդակ։ Այստեղ ազգային ավականու ողջ ընտրանին, այսպես քիչ է պատահում, երբ որ հավաքվում են բոլորը, հիմնականում գործարար մարդիկ են, շատ հաճախ ճամփորդում են երկրից երկիր, իսկ այսօր 1998 թվականի նոյեմբերի 26-ին և այսպես ամեն տարի նոյեմբերի վերջին յուրաքանչյուր ուրբաթ օրը նրանք հետաձգելու են իրենց բոլոր գործերը ու անպայման շտապելու այստեղ հավաստելու իրենց հավատարմությունը իրենց քրիստոնեական ակունքներին ազգային ոգուն։ Պատարագները այստեղ ուրբաթ օրն է լինում, քանզի այն կիրակի է Արաբական Միացյալ Էմիրություններում։ Նրանք ամեն տարի կհավաքվեն և կարձանագրեն, որ ևս մեկ լուսավոր տարի անցավ Սուրբ Գրիգոր Լուսավորչի եկեղեցու տարեբրությունում, ասել է թե գաղթօջախի կյանքում։ Մեր զրուցակիցը այս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Արամ Քահանա Տեր Մենջյանն է։ Իսլամական այս երկիրներում մեջ թյուրին չէ քահանան, որովհետև մեկ պաշտոն չունի, միան բադարակ ընել կամ խորհուրդ կատարել չէ, քահանային պաշտոնն է ժողովուրդը հրավիրել եկեղեցի, ժողովուրդին այցելություններ տալ, խոսիլ Աստուծո մասին, գանչել եկեղեցի, քաղուտին հետ ըլալ, ցևոմը առաջնորդն է, վանահայրն է, հայրն է, ամեն ինչն է քահանան այս քաղուտի մեջ, որովհետև մի մօրնակ, որ իսլամական այս շրջանը միան եկեղեցիով և դպրոցով ազգը քիչմը հայ կդառնա և ազգ կդառնա։ Ընդհանրապես Սփյուռքում երամիասնություն են կազմում եկեղեցին, առաջնորդարանը, դպրոցը։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի եկեղեցու կողքին է գտնվում Հովհաննեսյան Կիրակնօրյա դպրոցը, ու Շարժայի և Դուբայի հայ երեխաները գալիս են հաղորդակից լինելու Հայոց Բարուբանին, Հայոց Պատմությանը, մեր հոգևոր և մշակութային արժեքներին։ Այս կարծիքն է բաժանում միօրյա դպրոցի պատասխանատու Վիգեն Գլնջյանը։ Ինչ նշանակում այս ափերում այսպիսի վարժան ունենալը։ Այսպիսի վարժարան ունենալը մեզի համար շատ մեծ նշանակություն ունի, որտև այս երկրի մեջ, բացի այս վարժարանեն, մեր բզդիկները ուրիշ առիթ չունին հայրեն սորվելու, հայրեն լեզու, կիր, քրագանություն, ուրեմն շատ անհրաժեշտություն մնե, որ այս վերջին դարիներուն մենք իրականացուցինք և շատ ուրախ ենք, մեր բզդիկները շատ լավ իրենց հայկական սկացումը ավելի գզարկանա, հայրենը գսորվին և իբրև հայ կհուսամ, որ մեծ օգտակարություն ունենա մեր ապակային համար, բզիկներու ապակային համար։ Անցնում ենք դասարանից դասարան, ծանոթանում հայ երեխաների հետ, շատերը նոր-նոր են սկսել թոթովել հայերենով, մյուսներն արդեն գիտեն մեսոպյան տարերը, երրորդները արտասանում են երգում։ Դպրոցը հայապահպանության ամենազորեղ կրվաններից է, իրողություն, որ լավ են հասկանում այստեղ Սփյուռքում։ Երեխան հիմնականում շփվում է օտար լեզվով, և այս պայմաններում դպրոցը դառնում է պարզապես փրկողակ, որից բռնելու հնարություն է ստեղծվում այստեղ ապրող յուրաքանչյուր հայ երեխայի և ծնողների համար։ Չգիտեմ ով էր իմ զրուցակիցներից մեկը ասաց, որ իրենց երեխան մինչև դպրոց հաճախելը կսկտուր էր հայերենով խոսում, քանզի միջավայրը խանգարում էր, որ երեխան հայերեն սովորի, իրենք էլ զբաղված մարդիկ են, քիչ ժամանակ էին ունենում երեխայով զբաղվելու, և արդյունքում երեխան խոսում էր հիմնականում արաբերենով և անգլերենով։ Մի քանի ամիս հաճախելով այդ դպրոցը նալիովին սովորեց մայրենին։ Ահա որն է նման դպրոցների դերը, հեկուզ և շաբաթական մեկ անգամ դասերի հաճախելը անգնահատելի դեր է խաղում։ Երեխան ոչ միայն հայերենը սովորում, այլև մեծ սեր է առաջանում նրա մոտ հայրենիքի նկատմամբ։ Իսկ որպեսի հայ երեխան հայ մնա, հիմնական հոգսերը վերցնում են հենց իրենք ծնողները, ովքեր լավ կրթություն են ստացել մայրենիով։ Դասամիջոցին մենք նրանց հետ հանդիպեցինք ուսուցչանոցում և զրույց ծավալվեց ամեն ինչի մասին՝ հայապահպանության, հայրենիք Սփյուռք փոխհարաբերությունների և այլ խնդիրների մասին։ Հանգստյան օրերին, այդպիսին այստեղ 5-7-ի ուրբաթն է, կենդանություն է ստանում հայոց տունը։ Ամեն մեկի իր նպաստն է ուզում բերել հայոց կյանքին, սրաններից մեկում կանայք ուժանվերներ են պատրաստում կազմակերպելիք աճուրջ շուկայով վաճառելու համար։
ստացված գումարը օգտագործվի ծրագրված ձեռնարկների նպատակով։ Մյուս ծրագրում նորաստեղծ երգչախումբն է փորձ անում Տեր Արամ քահանան երգեցողություն է սովորեցնում շնորհալի երեխաներին։ Այս պարագայում Սուրբ Գրիգոր Լուսավոր եկեղեցու վանահայրը ոչ միայն հոգևորական է, այլև ուսուցիչ դպրոցում խորհրդատու, մի խոսքով մարդ, որը միշտ բաց է պահում շարժայում գտնվող հայոց տունը։ Մենք հրաժեշտ ենք տալիս հայոց եկեղեցում այստեղ եկած մեր հայրենակիցներին, խոստանում նրանց հետ հանդիպել իրենց աշխատավայրերում, տներում։ Գործի մարդիկ են, և միայն շաբաթը մեկ անգամ է, որ ժամանակ են գտնում հայոց տուն գալու։ Շարժան և Դուբայը ժամանակակից քաղաքներ են, բարձրահարկ շենքերով, անգամ երկնակերերով։ Կարուսման ոգին զգացվում է ամենուր, կարոցում են բնակերի շենքեր, բարձրահարկ գրասենյակների համար, վեր են խոյանում խանութներ, մզկիթներ, իսկ հնարավորություն է տալիս ամբողջացնել ժամանակակից քաղաքի դեմքը։ Հրայս Սողոմոնյանը շինարական կազմակերպության երկրի ազդեցիկ ֆիրմաներից մեկի ղեկավարն է։ Հյուրընկալվելով նրա գրասենյակում, մենք պիտի խոսեինք ոչ միայն կարուսման ոգու, այլև հայ գաղթօջախի, հայնիկ սփյուռք փոխհարաբերությունների մասին, նամանավանդ որ նա մասնակցել է Հայաստան սփյուռք համահայկական խորհրդաժողովին։ Ես ասեմ, որ մենք յուրահատուկ ժողովուրդ ենք, այսինքն մենք այն ժողովուրդներն ենք, որոնք գեսը իրենց հայրենիքի հողին վրա գավրին, գեսն էլ ծրված են դուրս։ Եվ եթե այս բոլոր ծրված հայկական հայերու մարդ ուժը, եթե իրապես գրնանք, լավ սովոր կործածել, անգերձորեն կովկովի կալով, առանց շահախնդրության, առանց նկատմամբ, առանց քաղաքական, բուսակցական, միութենական դարբեր, ուրեմն համոզվելով անտերց, մենք գիտենք այս բոլորը, և բոլորս մենք եթե փորձենք իրապես օգտագործել Հայաստանին և օգտագործել այս մարդու արտասահմանին, ես վստահ եմ, որ դասությունը ոչ մեծ այնքան արագ, բայց անպայման որ գասկի ներգաղթության վրա։ Այս զրույցից հետո շարունակում ենք ծանոթանալ Շարժայի։ Պատմական ուշադրություն այստեղ քիչ կա, բայց Շարժայի կենտրոնում պահպանվում է պատմական ամրոցը, որը վկայում է, որ որքան ժամանակակից, նույնքան էլ պատմական է այս քաղաքը։ Պատմական ամրոցի հարևանությամբ է գտնվում Շարժայի ազդեցիկ բանկերից մեկը, որը ղեկավարում է մեր հայրենակից Վարուժան Ներգիզյանը։ Հայաստանը հստակ էր, որ Հայաստանն է բոլոր հայերու պաշտպանը, ուր որ լինեն հայերը, ֆրանսիացի են, անգլիացի են, իսպանացի են, կարևոր չէ, Հայաստանը դե ֆակտո պատասխանատու է բոլոր հայերուն, թե ներսի թե դուրս, և դիասպորայի հայերուն կմնար օգնել Հայաստանին, որովհետև դիասպորայի հայերը ավելի միջոցներ ունին, շատ մեծ մարդիկ ունին, որ լավ դեղեր հասած են, գնան օգնել, հարուստ են, կամ հարուստ չեն, բայց կարևոր փոստեր ունին։ Ադիգամե, երկրորդ հաստանը հարցը, որ ինձ համար շատ կարևոր, այն էր, որ վարչապետը իր օթորիտին դակ կապեց այդ հանձնախումբ, այդ ասել է, որ լուրջ չէր։ Ինձ համար ամենակարևոր բանը ով է պատասխանատուն ասկի հետո ասս հարաբերությունները հստակացնելու և հաստատելու։ Վարչապետը անցնալես, շնորհակալ վարչապետը, անշուշտ ամենք ինչ գիտենք, ինչ պատահեցավ, ինչպես պիտի շարունակվի, չեմ գիտեր։ Վստահ եմ, որ իմ գարձիկով ես եթե նոր վարչապետները ապակային նորեն իրենք անցնարնեն, ասել որ այդ լուրջությամբ պիտի շարունակենք։ Եվ բնական է, որ նման հանդիպումների զրույցների ժամանակ կիզակետ էին դառնում հայ-ներգ սփյուռք փոխհարաբերությունները, Հայաստանի տնտեսությունը փրկելու մտահոգությունը։ Նրանց կարծիքով արաբական միացյալ եմիրությունները միանգամից չեն այսպիսի զարգացման մակարդակի հասել։ Նախ և առաջ այստեղ հաստատվել է կայուն քաղաքական վիճակ և ստեղծվել են հստակ օրենքներ, որոնք ապահովում են տնտեսության զարգացումը։ Հենց այդ գործոնները էլ ապահովելու ապահովում են, նպաստում են ընդհանուր զարգացմանը։ Ինչի՞ հետո կներկայացնենք երկու հանդիպում Հարութ Օվանիսյանի և Պետրոս Ասլյանինի հետ։ Ճանաչված գործարար մարդիկ են։ Հարութ Օվանիսյանի ձեռնարկությունները պլաստմասայի իրեն արտադրում նաևաթորներ, սեղաններ, զանազան այլ իրեր։ Վաղուց ոտքի կանգնած այս ձեռնարկությունը բարի համարում ունի և հայտնի է ոչ միայն իր արտադրանքի քանակով, այլև որակով Պարսից ծոցի երկրներում, նաև աշխարհի այլ տարածքներում։ Հարութ Օվանիսյանը գաղթօջախի սյուներից մեկն է, մեծ դեր է խաղացել եկեղեցու դպրոցի կառուցման և կահավորման գործում։ Նա գաղթօջախի հոգսերին երբեք ոչ չի ասում, դեռ ավելին, հասցրել է ներդրումներ կատարել Հայաստանում երեք ձեռնարկություններում, չնայած մինչև վերջ վստահ չէ, թե ինչ ճակատագիր կարող են դրանք ունենալ։ Համենայն դեպս երբեք չի փոշմանել,
Եթե ոչ ինքը եւ իր նմանները, ապա ովքեր պետք է իրենց քայլը կատարեն հայերենի տնտեսության վերականգնման եւ զարգացման համար։ Հայաստանի աջակցությունը այսօր Հայաստան ոչ ቱրիզմ ունի, ոչ պետրոլ ունի, ոչ ոչ ոք բան չունի։ Միակ բանը, որ մենք Հայաստանի մեջ ունենք, գրնանք ինժիներինգը, որ գա ակին հազարներով ինժիներներ կան, որ մենք կվերնիսակ աշխատենք, կարող մարդիկ եւ դասարտներ, անոնց արդատրանքը գրնանք դուրս սախել, եւ այնինչ որ դուրսեն գուկա, դուրսեն բերուլդեր ներքին շուկայի մեջ արդատրել մինիմում ծախսով, այնինչ որ հումք է առանց մաքսի ներածել եւ արդյունաբերությունը առաջ տանի։ Աս մեկը, եթե չլա, ոյում եք ծվով Հայաստանի մեջ էքոնոմիկ վիճակը չի շտկվիր, ուրեմն կարավարությունը որոշումներ պետք է առնե, մեկը աբահովությունը զորացնե, երկրորդ աս ներածումները ավելի թասավոր է, գարկավոր է։ Քիմիական հումքի տպագրական ներկերի վաճառական Պետրոս Ասլանյանը առաջին անգամ Հայաստան եկավ 1991 թվականին։ Հայկական համայնքի այն ժամանակվա ղեկավարը, որպես օգնություն, աստոցներ էր բերել Ստեփան Ավանի կայուկի ֆաբրիկայի համար։ Եվ դեռևս այն ժամանակ ճկուն գործարարը մտադրվել էր ներդրումներ կատարել Հայաստանում։ Տարիներ առաջ նա իր մտադրությունը իրականություն դարձրեց, չնայած եղած բազում դժվարություններին։ Սկսեցին ուսումնասիրություններ լավ չէինք, թե երբին օրենքները ինչ են, ծրությունները ինչ են, ինչ առավելություն, ինչ սխալ գողմերունի, այդ բաներ առանց տեսնելու մենք մտանք գործի մեջ։ Եվ վերջը սկսանք անդրադառնալ, թե հարգային հարցեր կան, ուրիշ շատ հարցեր կան, որ թուրսի ներդրումի բնավ չկաչելու։ Ես կխորին, թե գարկմ ուրիշ շատ մի երկիրներու նման մեր օրենքներն այլ ադոնց հետևին, և ոչ թե մեր օրենքները հետևին առաջ Ֆրանսիայի, Անգլիայի, Ամերիկայի կամ այդպես երկրներու հետ, մանավանդ հարգային օրենքները, որտեղ շատ անգամ ինձի խոսքը գածի, մեր ցավերը, քանքատները գածի, ինձի ասեն, այս նույն օրենքները ամեն դեր կա, եւ օրինակ գուտան Անգլիան, Ֆրանսիան կամ ասան, մենք փոքր Հայաստանը աղքատ վիճակի մեջ եւ շատ մի բաներու մեջ հետամնաց տակավին, մենք չենք կնադերվներ հետ մրցակցիլ կամ անոնց հավասարելը։ Այսինքն Հայաստանում հայրենական արտադրությունը, Հայաստանի արտադրությունը պաշտպանված չէ։ Չէ, բոլորովին։ Հակասական խոհերով ու մտողներով հրաժեշտ ենք տալիս Պետրոս Ասլանյանին, դրսում արդեն իրիկնամուտ է, չնայած շոգ եղանակին 30-32 աստիճանից բարձր է, այն զրոյից այստեղ եւս ձմեռ է եւ որոշում է մտնում։ Երեկոն մեզ նավություն է տալիս ծանոթանալ լույսերի մեջ թաղված Դուբային։ Իսկ դեպ լույսերի հեղեղը նկատելի է դեռ ինքնաթիռից, թվում է թե գիշերային քաղաքում ցերեկ է։ Անցնում ենք Դուբայի կենտրոնական փողոցներով, ժամանակ առ ժամանակ կանգ առում, փորձում լիովին ընկալել գիշերային քաղաքի գեղեցկությունը։ Այսպիսին են մեր առաջին հանդիպումները Արաբական Միացյալ Էմիրություններում։ Մեր հայնակիցները Գաղթօջախը նորովի ներկայացավ մեզ, Գաղթօջախ, որը օտար ափերում 20-րդ դարի վերջին եկեղեցի է կառուցում եւ հավաստում իր լինելության մասին։ Ասում են, որ կաղուտները ծերանում մեռնում են, բայց այս դեպքում Գաղթօջախը ծաղկում է։ Այս մասին մենք առիթներ կունենանք ձեզ պատմելու առաջիկայում։